Crystal Line, Համով ջուր, պատմական աղբյուրից. Երկու տարի առաջ երբ նման հանդիպումներ էինք անում, առավելագույնը 30-40-50 մարդ կլիներ դահլիճում. Այսօր երբ որ մի համայնքում հանդիպում, իհարկե միայն Արմավի համայնքից չեք, բայց արդեն 150 մարդ է դահլիճում. Ուրեմն բանա փոխվել. Բանա փոխվել է, դուք դա զգում եք, դուք դա տեսնում եք. Ինչ է կատարվում, ամենաառաջինը մենք պետք է հասկանանք, թե ում հետ գործում ենք, ով է մեր այսօրվա իշխանությունը. Ես վստահ եմ, որ արդեն դուք համոզված եք, որ դուք 3 միլիոն վարչապետները չեք. Բայց այդպես եք սկսել, չէ՞։ Հիմա հիշեք, նաև ձեր համայնքում, նաև Արմավիրի մարզում, նաև Հայաստանում այն մարդկանց, ովքեր իշխանության են այսօր, և 5 տարի առաջ, 6 տարի առաջ այդ մարդիկ ովքեր էին, ինչ էին անում. Մենք դի հասկանանք, թե ում հետ գործում ենք. Իսկ մենք գործում ենք առաջի դեմքից սկսած, խայտառակ արժանապատվություն չունեցող, փողի համար ամեն ինչի գնացող, վախկոտ, ուրիշների առաջ գլուխ ծռող մեկի հետ. Դուք ուզում եք այդպիսի ղեկավար ունենաք. Դուք տեսել եք, չէ՞, որ այսօրվա ձեր ղեկավարը այդպիսին է. Որ թվականներ, չեմ հիշում, 11-10-11 թվականները, երբ որ այս տղան Կոշի բանտում նստած էր, մեկից հեռախոս է ուզում, որ զանգի ընտանիքին, չգիտեմ, այդ հեռախոսը տալիս են, զանգում է, ու հետո քսիֆա բան է գրում, նամակ է գրում քրեակատարողների վարչության, թե ես ինչ բան է, ես ինչի մոտ հեռախոս կա։ Բնականաբար այդ գաղտի տղեկն էլ մի թեթև քշերը ծեծում են, շուխուր են քսում, ղալմաղալ են քսում, Զարուհի Փոստանջանի անունը լսել եք։ Զարուհի Փոստանջանը քշերվակեսին փաստաբանը լինում, հելնում գնում անդեղ, ու ասում է, այստենց վախկոտ մարդ չեմ տեսել։ Սաղ գիշեր ձերս բռնեն նստելա, հանկարծ չգնաց, ու ասում է, սաղ գիշեր տերևի պես դողացելա։ Իրանց ամբողջ թիմի բացարձակ մեծամասնությունն այդպիսի։ Բայց դուք հիշում եք, չէ՞, մարդիկ ինչ են բերել ձեր գլխին առաջի հերթին։ Այս երկրի գլխին, մեր զոհերի գլխին։ Հիմա շատերս մեր գործով զբաղված մոռանում ենք, որ ոնց էին Եռաբլուրում զոհված տղաների մայրերին քաշտալի ասֆալտի վրա։ Բայց ես չեմ մոռացել, չէ՞։ Դուք չեք մոռացել, չէ՞։ Վստահ եմ 100 հազարները չեն մոռացել, չէ՞։ Իրանք ուրիշ բանի ընդունակ չեն։ Այդ սուտը, այդ կեղծիկը, որ Լևոնն ասում է, դրանով չես կարա կերակրես, ասում է, կարաս մի անգամ խաբես, երկու անգամ խաբես, բայց եթե երրորդ անգամ ես խաբում, ուրեմն խաբվողն է մեղավոր։ Ոչ մի հաջողություն չի լինելու, ոչ մի օգուտ չի լինելու։ Հիմա գալիս էի, գյուղերի միջով գալիս էի, նայում էի այգիները, քրտինքով, աշխատանքով, մշակած, ետած, սիրուն։ Հիշեք, 10-12 տարի առաջ խաղողի ինչ գնով էին մթերում, հիմա ինչ գնով են մթերում կամ ինչ պրոբլեմներ ունեն։ Իմացեք, եթե վաղը սրանք գնացին մտան թուրքի տակ ու սահմանը բացեցին, հետ էլ չեք ունենալ։ Սա ձեր երկիրն է։ Հայաստանը, բազմազանը, Հայաստանը տարբեր մարզեր, տարբեր բնավորություններ ունեն, տարբեր համախմբվածություն ունեն, բայց այս երկիրը ձեր երկիրն է։ Այս երկիրը կարող է լինել ուժեղ երկիր, կազմակերված երկիր, հարուստ երկիր, բոլորի հետ նորմալ հարաբերություն ունեցող երկիր և բարեկեցիկ ապրեք։ Ինչ վիճակ ասա, մեր ընտանիք չկա, որի անդամների կեսը դրսերում չեն թափառում, չէ՞։ Ինչ է փոխվել, եկել էին բան փոխելու, չէ՞։ Ինչ արել են ավելի վատ եղել, բոլոր բաներում զախողել։ Մեր նպատակը մեկն է, ու դուք մեր կողքին եք, վստահ եմ, պետք է կազմակերպվենք, պետք է հավատանք, որ այս վիճակից դուրս գալու հնարավորություն կա։ Պետք է տեսնեք, չէ՞, պատերազմը ավարտվել էր 6-8-ի մեջ, Ալիևը 20 թվի մասին եմ ասում, 25 անգամ գնացել էր Ղարաբաղ, ինքը վախենում էր մի անգամ գնալ, բայց պարզ է, որ հանձնելու էր Ղարաբաղը,
Eskan zamanak teselek inke mi kitu khoskazi Aliyevi hasseri. Ba erku mart vor karghumen, yen meke mekin inch ases asum a harpetsokh tsagratsu, chgidemin, chgidemin. Ete chi patastanam yekrortn aselu, chi aveli vatn aselu, chi galkhineli aselu, chi? Duk tes kharghek ete zer gyugum meke tesel veraberli. Chi karogh et kastan martants et tesaka vor haykakanutyunits, hayiknutyunits mer պատմությունից, ավանդույթներից, արժեքներից հեռացած են, մի բանի մասին են մտածում, իշխանությունը պահեն, երկարացնեն, վայելեն։ Տեսեք, ոնց է պատահվում, քանի հազար ոստիկանով է պատահվում։ Բա ուժեղ մարդը, պետության ղեկավարը ինձ սեփական երկրում ըտես դիման գա, էս էլ դուք ուզում։ Անելու են, ժողովուրդ ջան, անելու են, վաղը, եթե այս գյուղում 15 տղամարդ կանգնի, իր գյուղի անարդարության դեմ պայքարի պինդ կանգնի թույլ չտա, որ իրան վիրավորեն, նրանք ասեցի ովքեր էին, որ մինչև 6 տարի առաջ։ Եթե մյուս գյուղում 10 մարդը կանգնի մյուս 10 մարդու կողքին, գնալու է ամբողջ հանրապետությունով մեկ, հասելա ոսկորին։ Իսկ մեր ժողովուրդը ունի լավ հատկություն, շատ վատ հատկություններ էլ ունի, բայց ունի նաև շատ լավ հատկություն, որ ոսկորին է հասնում, ոդի է կանգնում ու ստորներին, տականքներին, թափթփուկներին հեռացնում ու վերականգնում է իր